Սիրելի բարեկամներ, անկյուն գումարած 3 հեռուստաընկերության եթերում մեր հերթական հյուրն է եւ այսօր մենք հյուրընկալել ենք հասարակական գործիչ, մշակութային գործիչ, պարզապես լավ հայ մարդ, որ ես գիտեի Facebook-ում սկզբից, այն մեծ ծանոթացա նաեւ իր աշխատանքներին։ Մեր հյուրն է այսօր Աշոտ Միրզոյանը, բարևձեզ։ Բարևձեզ, շնորհակալություն հրավերի համար, շատ ուրախ եմ գտնվել ձեր տաղավարում և պատրաստ եմ քննարկման մասնակցել։ Մենք գտնվում ենք ուղիղ եթերի ռեժիմում և ես նայում եմ, որ մի քանի րոպե առաջ ընդհանուր ուղիղ եթերում ֆիլմ էր ցուցադրվում, մի երջանկայի շատակ հաղորդում, մի երջանկայի շատակ Ալավերդսու Նորիկ Սարգսյանի մասին, որ գիտեք կոմբինատի գործունեության լավագույն տարիները, Ալավերդու հեռամետրոպոլիտան կոմբինատի լավագույն տարիները կապվում է Նորիկ Սարգսյանի կենսագրության հետ, երբ որ ինքը ղեկավարում էր հայտնի պատվոնշան շքանշանի, այսպես դարբնեկի, իր աշխատանքային կարմիր դրոշի շքանշան ունեցող Ալավերդու կոմբինատ։ Հիմա Ալավերդին մի քիչ այլ է և շուտով ընտրություն են և չէի ուզենա, որ մենք անդրադառնանք այս կամ այն քաղաքական ուժին։ Ինձ համար հետաքրքիր է ձեզ համար որպես քաղաքացու, որպես մտահոգ Ալավերդու, որպես մտահոգ քաղաքացու, դուք ինչպեսի կտեսնեիք Ալավերդու ապագան և ինչ կոչ կանեք, որպեսզի ալավերդները իրենք ուշադիր լինեն այս կամ այն խնդրի լուծելու մեջ, այս կամ այն թեկնածուի արժանիքներ։ Պարոն Խաչիկյան, շատ խորի մաստ հարց է, շատ լավ հարց է, շնորհակալություն։ Ուրեմն, Ալավերդին, որքան ես գիտեմ, որքան բոլորս գիտեն, գոյացել է պղնձի արտադրության շուրջը, գունավոր մետալուրգիայի շուրջը։ Դա քաղաք կազմավորող արտադրություն էր և հիմա, որպիսի Ալավերդին մնա, շնչի, զարգանա, իմ կարծիքով կրկին մեր պղնձի արտադրությունը զարգացնելու խիստ անհրաժեշտություն կա։ Հայրուն։ Եվ եթե նույնիսկ մենք նախկին լեռնամետալուրգիական կոմբինատը, որը 5000-ից ավելի աշխատող ունի, դրա կեսի չափ մարդ ունենանք աշխատող այս պահին, էլի ստեղծենք դրա կեսի չափ աշխատատեղ, ուրեմն կմտածենք, որ Ալավերդին կա և ապրում է։ Լավ հիշեցիք Նորիկ Սարգսյանին, Նորիկ Սարգսյանը, մեծահարգող Նորիկ Սարգսյանը մեծ ներդրում ուներ Ալավերդու զարգացման, Ալավերդու ծաղկման գործում և ես օրինակ ցավով հիշում եմ, որ մենք 90-ականներին անտեսեցինք նման մարդկանց խորժները, անտեսեցինք, ինչպես հիմա շատ երիտասարդներ 90-ականներին մենք հետ և երիտասարդներ գերազում էինք, թե միանգամից մենք կհայտնվենք Եվրոպայում, միանգամից ամեն ինչ կունենանք առանց մեր հիմնական աշխատանքի, առանց մեր պղնձի արտադրության։ Բայց փաստորեն պարզվեց, ես 30 տարիմապացույցն ենա, որ հենց պղնձի արտադրությունը Ալավերդում կա, գործում է, քաղաքը շնչում է, հենց պղնձի արտադրությունը Ալավերդում սառում է, քաղաքը չի շնչում, հիմա այս պահին Ալավերդին ներած վիճակում է։ Ես չեմ ասում դա մենակ, ցգնացեք ցանկացած կրպակատիրոջ հարցեք, պարտքերի ցուցակները մոտները կիլոմետրերով են։ Ու հիմա, քանի մենք ունենք դեռ մասնագետները, մասնագետ պատրաստելը շատ թանկ գործ է, քանի մենք ունենք պղնձի արտադրության մասնագետները, թեկուզ արդի դեռ թոշակառու, հարկավոր է կրկին շահագործել դա, կրկինը ստեղծել, քանի որ հետո, եթե մասնագետները ծերանան կամ մահանան չունենանք, շատ դժվար կլինի դա։ Այն մտքեր, որ դուք արտահայտել, բասապ համաձայն չէ։ Հետո մենք ըստ երևույթին մեր համորդման շրջանակներում պետք է կվերադառնանք այդ ապագայի հետ կապված, բայց ես կցանկանամ մեկ ուրիշ թեմայի անդրադառնանք, դա ձեր գրական հասարակական գործունեությունն է։ Ես հիշում եմ, որ դուք ժամանակին նաև առիթ եք ունեցել խմբավորելու նաև լրատվամիջոցներ, խոսք վերաբերում է եկրաբան կամավորականների միության, կարծեմ մարզային պարբերաթերթեր դուք խմբագրում, որքան հիշում եմ Լորի Բերդ այդ պարբերական եք խմբագրում և այսօր սիրելի հեռուստադիտող այն հեզակի դեպքերից է, երբ որ մեր սեղանը հարստացած է, ծանրաբեռնված է այս տարբեր
լրագրելով եւ տարբեր թերթերով ամսագրելով եւ գուցե թե օպերատորական խցիկը չի կարողանում ֆիքսել թե ինչ է, բայց ես կարող եմ ասել, որ ես տեսնում էկոնոմիկա հանդեսավոր խմբագրում է հայրենակից Լուսա Մեհրաբյանը, ես տեսնում եմ Աշտոց ամսագիրը, որ խմբագրում է երկար ժամանակ նվիրյալներից Գագիկը Համարձումը, եւ նոր դար, որ Աբգարափինյանն է խմբագրում, ինչպես նաեւ թումանյանական աշխարհը, որ մեր հայ չնայած ինքը մեր հայրենակիցն չի ծնվում, բայց տևական շրջան, քանի որ ապրում է Հալավերցին։ Ես կուզենայի անդրադառնանք այն գրական մշակութային գործունեությանը, որ դուք եք ժամանակին ծավալել եւ այսօր ծավալում եք, եւ ասեմ, որ պարոն Աշոտ Միրզոյանը բավականին Facebook-յան հետաքրքիր գրառումներ կատարող է, այսպես կոչված ստատուսներ գրող է, եւ մեր ծառայությունը այդպես էլ է կայացել, եւ օգտվելով արդից ասեմ, որ Սևի հեռուստատող, երբ որ ուզում եք տեսնել Անկյուն գումարած 3 հեռուստակայության բոլոր եթերները, ճիշտ կնեմ, որ բաժանորդագրվեք Անկյուն գումարած 3 հեռուստակայության թե YouTube-յան, թե Facebook-յան ալիքների, որպեսզի հետևեք թե այս, թե մնացած բոլոր հաղորդումներին։ Շնորհակալություն, պարոն Խաչիկյան, ուրեմն, քանի որ արդեն 50-ից մարդ եմ, բավականին երկար ճանապարհ եմ անցել, ոչ միայն Նորին Բերդը, այլ նաև 28-րդն եմ խմբագրել, այլ նաև խմբագրել եմ Ռուսաստանի Պոդոլսկի հայ համայնքի նաև թերթը, եւ այլ անդամակցություն եմ համագործակցում, աշխատակցում եմ բազմաթիվ թերթերի ամսագրերի հետ։ Հիմա իմ խնդիրը գրական գործունեության, հասարակական գրական ասպարեզում ոմն եմ ես տեսնում, անխողջ պայքարը արժեքների խեղաթյուրման դեմ, որը մեզ բերել է գլոբալիզացիա։ Միանգամից գլխի վայր են շրջվել բոլոր արժեքները, եւ այդ արժեքները գլխի վայր շրջումը մատուցվում է գրական խոսքով։ Վերջերս ես հոդված տպագրեցի «Վերացարկենք ճշգրտությունը, որպեսզի ամբողջացնենք ճշմարտությունը»։ Ի պատիվ մեր Արադ Թամրազյանի ասեմ ձեզ, որ եզակի շրջանային խմբագիրը իսկապես իրավունք ունի պատվավոր քաղաքացի համարվելու, եզակի շրջանային քաղաքային խմբագիր, որ եթե առաջին ինքն է տպում, այդ նրա տպագրածը, հետո տպագրում է և մարզային, հետո և տպագրում է հանրապետական, հետո և տպագրում է, թարգմանում է և օտար լեզուներով, այսինքն սա ես չեմ պատկերացնում, որ ուրիշտեղ սովորաբար ոնց է կատարվում, հանրապետական տպագրումը նոր մարզայինը, նոր շրջանայինը արտատպումը չէ։ Կոնկրետ իմ դեմքով շատ հոդվածներ, շատ բանաստեղծություններ, առաջին տպագրումը Արա Թամրազյանը, հետո սրանք արդեն գնում աճում, բազմանում, խնդրեմ մի օրինակ ինստայք հիմնական աշխարհից, իհարկե խնդրեմ, այս դեպի մասին եք ասում հիմնական աշխարհը, ուրեմն տեսեք, սա վերացարկենք ճշգրտությունը և ամբողջացնենք ճշմարտությունը թվացը, որ գլոբալիզացիոն խեղաթյուրների դեմ են, սկզբից Թամրազյանը տպագրել, հետո տպագրել է Մաշտոցը, սա արդեն թարգմանվել է նաև ռուսերեն սայթում կատարված է։ Սևի հեռուստատով, ահա իմ ձեռքին տեսնում եք թումանյանական աշխարհը, որ եթե հիշողությունը չի դավաճանում, տպագրվում է 1932 թվականին, սկզբից կոչվում է Բաղնձի ֆրոնտով, որովհետև ինչպես ճիշտ նկատեց պարոն Աշոտ Միրզոյանը, ինքը Ալավերդի համակարգախաստեղծ և քաղաքաստեղծ է, շնորհիվ Ալավերդու լեռնամետալուրգիական կոմբինատի, և ինքը հենց սկզբից Բաղնձի շրջանը ձևավորել, հետո կոչվում էր Լորի, արդեն 60-ականների կեսերից, և այնուհետև թումանյանական աշխարհը, որը մենք ունենք հայտնենք, և երկու հանգամանք կա, որ մենք շատ պիտի փայփայենք, դա մեկը Անկյուն գումարած 3 հեռուստաընկերությունն է, մեկը թումանյանական աշխարհը, որովհետև իրենք նույնպես համակարգաստեղծ են, կապված մեր մշակույթի, կապված նույն լրագրության, կապված նույն խոսքի մշակույթի, խոսքի կուլտուրայի հետ, և մենք ունենալով այս մեր տարածաշրջանում այս երկու լրատվամիջոցներ, իհարկե թումանյական աշխարհը ի դժբախտություն մեզ բոլորիս ինքը ընդհատումներով է տպագրվում, կամ թե չէ պարբերականություն այն ցանկալի մակարդակին չէ, ամիս վեր չէ կարողանում, այս վեր չէ, իս վեր չի տայլերը, այս վեր կարողանում, նախատրեմ չէ, ինչոր մենք ունենք ժամանակին, թույլ դեք մեկ հարցում եք չհամաձայնել ձեր հետ, երբ որ խոսում ենք այդ գլոբալիզացիայի հետ կապված, ինքը ինչպես որ մ
մեր բարեկամ չինացիներն են ասում, ասում, երբ որ հողմ է լինում, մենք ունենք երկու տարբերակ. Ա. Կառուցել վրա, որպեսզի պաշտպանենք, բայց դա լավագույն տարբերակը չի. Բ. Կառուցել հողմաղած, որպեսզի հողմի էներգիա մենք օգտագործենք. Եվ մեր երջանկայի շատա կաթողիկոսներից մեկը, Գարեգին առաջին կաթողիկոսը, երբ որ ինքը հյուրընկալվել էր Երևանի պետական համալսարանում, ձեր նման հարցին մի շատ հետաքրքիր դիտարկում արեց, ասեց. Մենք արևմտյան քաղաքակրթությունից վերցնում ենք իր բարերն եմ ուզում ասել, նու ինքը քափը, հա, որ միսը եփում է, եւ վրայի այսպես կոչված այն արևոտ մասը, որ կա, որոնք որ հավաքվում են, շպրտում են, ասենք մենք վերցնում ենք այն, ինչ որ արևմուտքի պետք չի, իրանք մեզ են շպրտում։ Բայց դա նման է դանակի, դանակով մեկը հաց է կտրու, մեկը էլ օգտագործում է որպես մարդասպանության գործիք։ Եվ չի կարելի ասել, որ դանակը վատ է, որովհետև փողոսը ենթադրենք դարով մարդ է սպան, չէ՞, որ հազարավորներն են հաց են կտրում, կամ թե չէ պանիր են, չէ՞, կտրում։ Հետևաբար մենք ոչ թե պետք է բողոքենք այս գլոբալիզացիայից, այլ պետք է փորձենք օգտվել, և մեր հիմնական ամրոցը ո՞րն է այս գլոբալիզացիայի դեմ պայքարում, դա մեր ազգային հոգեկերտվածքն է, և մեր ազգային նկարագիր, ազգային կրթություն, ազգային մշակույթ։ Լրիվ ձեզ հետ համամիտ եմ, պարոն Խաչիկյան, ուրեմն կոնկրետ այս հոդվածը վերացարկենք ճշգրտությունը, որպեսզի ամբողջացնենք ճշմարտությունը, որով ի պատիվ մեր Թամրազյանը առաջին ինքնի տպավ և հիմա հետո կամաց-կամաց բարձրացավ, սա գլոբալիզացիոն գաղափարախոսներից մեկի Ումբերտո Էկոյի խոսքի վերաբերյալ, որ փոքր ազգերը չեն կարող ունենալ մեծ գրականություն, այսինքն փոքր ազգ, եթե քանակով փոքր, մեծ գրականություն չի կարող ունենալ, որովհետև շատ չտարածվում։ Դա տարածքային առումով վերջ չէ, լրիվ ջախջախ են, դա հարց չի։ Ումբերտո Էկոն հիշվեք, իտալացի, այսպես վերջին սերիալի դինոզավրերից է։ Ջախջախ են, դա հարց չի։ Դոմի ինչ դժվար է Ումբերտո Էկոյի ջախջախել, եթե որ կարդաս իմանաս այդ պայքարը։ Ուրեմն ձեր ասածը, ես, որ մենք պիտի վերցնենք լավագույնը, թարգմանչած գործի խորհուրդ ունեմ, հոդված, դա կարծեմ տպագրվել է իմ լորին բերդում, Եվ այստեղ ես ինչ եմ առաջ քաշում, որ թարգմանիչները մեր հենց հենց տվելա դա առաջինը խորինացին, որ ինքը պատմության մեջին, հայոց պատմության մեջ սկսեց առասպելները պատմելը, ասում էր մարած անճաշակ առասպելները չեմ ես ուզում այստեղ տարածեմ, հա, ու այսինքն թարգմանիչները պետք է իրանք կատալիզատորի դեր կատարեն, վերցնեն համաշխարհային մշակույթի լավագույնը իրանց միջով անցկացնեն և նոր թարգման են մատուցեն ժողովրդին, արդյոք դա մեզ պետքն է, մեր ազգի, մեր ժողովրդի, մեր պետականության համար պետքն է։ Այդ հոդվածն ունեմ, հիմա ես կարծեմ պիտի բերած լինի թարգմանչած գործի խորհուրդը, ու այս է թարգմանչած գործի խորհուրդը, հա, լորին բերդում, սա ցավոք ստի հիմա ասենք ուրիշ ձև են մոտենում, էլի գլոբալիզացիոն հրահանգով մեզ մատուցում են արտասահմանի ամենաճշտությունները, հիմնականում քաղաքացիությունը մոդայիկ են դարձել, ի՞նչ մոդայի մասին, բարձր քաղաքացիությունը ո՞ս կարող է մոդայիկներից, բարձր քաղաքացիությունը մարդու հոգու ճիշտն է, հոգու խոսն է, ո՞ս կարող է մոդայիկ լինի, դա անհատական մոտեցումա, ո՞նց կարա մոդայիկ, ասինքն տարածված, մոդայիկ ասինքն շատի կողմից ընդունելի, շատի կողմից հակտվում, դա անհնարին հասկացում, համեմատություններ են, կամ քաղաքացիությունը էրոտիկ են, էրոտիզմ են մտցնում, տղամարդու խոսքը, եթե առնական խոսքը, այնա հենց ինքը արդեն առնական խոսքը, ցանկացածը զգում է, որ առնական խոսքը, հենց արդեն էրոտիկ է, կարա հայնասությունից խոսա տղամարդը, բայց արդեն ցանկացած զգա, որ դա առնական խոսք է, ի՞նչ պարտադիա գրեիք բաներ ասվի, ի՞նչ պարտադիա գրեիք բաներ կրեկցիոն տարբեր բաներեք, և դուք լավ գիշեք դեկանորում է, երի կարդացած է գրեիք, շիորի կարդացել է, հրաշալի, այնտեղ նույնպես մի 3-4, իմ ինչ-որ հիշվել չէ, թե դա ինչից էր ծավել, դեկամերունը, այդ դա չեմ հիշում, ինչից էր ծավել, իարկասներից, իրաբանից, Բոգաչոն ինքն էր երիտասարդներով, իրենք նույնպես մեկ ուսանում են այս COVID-ի հետ կապված, այս ժամանակ ուրիշ ժանտախտեր իհարկե, ուրիշ համաճարակ է լինում, և այս զրույցները… COVID առաջ է, դու COVID-ը հիմա գիտենք, որ հա, հիշեցի, իրենք
հավաքումներ առանձնան է սեր պատմել, հա, ինչպես, ինչպես։ Հիմա մեր հասարակության մասին ենք, ես արժեքների խեղաթյուրման մասին ասացի, մենք ցանկանում ենք այս վիճակից դուրս գալ, մենք սոսկալի պարտություն ենք գրել, մենք կապիտուլացվել ենք, մենք ցանկանում ենք այս վիճակից դուրս գանք, չէ, ուզում ենք, բայց մենք համազգային ապաշխարանքի միջով չենք անցնում, մենք մեկս մյուսին ենք մեղադրում, ապաշխարել է պետք, բոլորս մեր մեղքերը վերցնենք, ապաշխարել։ Այդ դրամասներ դրել են երկիր հայնիկ և եկեղեցի թերթում, դեռ 2018 թվականը, դեռ այս բանը չկա, հիմա իմ մոտ հարցում չկա այս բանը, ես այդ մասին վաղուց էի լացել։ Իսկ ո՞ն եք տեսնում ճանապարհը։ Հա՞, ճանապարհը, ճանապարհը հոգևոր Հայաստանի, այլընտրանքը հոգևոր Հայաստանի կերտման մասին։ Հոգևոր Հայաստանի գաղափար իդեան պետն է, գաղափար մեկը պետն է, որ շուրջը համախմբի, առանց գաղափարի չես կարող համախմբել։ Դա հոգևոր Հայաստանի գաղափարն է, որ ես ասեմ, ձևակերպել, դրան դեանա ձևակերպել եւ երկրորդա շրջանն է այս մասին գրում, եւ այդ մասին մենք ունենք Եզակի Բախտավոցը, վաղ դերից հետո երկրորդ մարտուն դեպի։ Եվ հա, առաջին մասը հոգևոր Հայաստանի գրական Երևանի գրական կյանքում եմ գրել, բան առաջան ծավալման առանձնատկությունների արդիպայը։ Եվ ո՞նց եք դեսում ճանապարհը։ Երկրորդ մասը Սփյուռքում էր արդեն, եւ Մոսկվայի դեպի հարատ կազմակերպություն զեկություն կարդացի, հետո մարդյուսումա տպագրվել, հետո երկու մասներ էկոնոմիկամա տպագրվել, հիմա աշխարհասփյուռ հայության համար նախ առաջի մեկը ավետյաց երկիր Հայաստան, հոգևոր Հայաստանի, հոգևոր Հայաստանի թեզի առաջի կետը Հայաստանը որպես ավետյաց երկիր ընկալումն է։ Այո, հաստատում եմ, մենք ենք ասում, Ռոբի պապն էր, որ եկավ Հայաստան, ինքը խելացի մարդ է։ Ինչ ասես, խելացի մարդ է։ Ուտագնացություն դեպի Հայաստան, դեպի Շվեյցարիա, դեպի առաջին քրիստոնեական։ Ավետյաց երկիր ընկալումն է, որ մենք բոլոր աշխարհի բոլոր հայրը պետք է ցանկանան վերադառնան, ասենք ավետյաց երկիր, դա վերադարձի ճանապարհն է։ Երկրորդ, մենք որտեղում, ովքեր մենք ստեղ ենք, մենք պիտի ստեղ ստեղծենք հանդուրժողականության եւ սոցիալական հավասարության մտնոլորտ։ Մենք սալերնային երկիրը, սալերնային երկիրը եւ այս անհավասար շերտավորումը ատելություն ծնեց։ Հիմա այս ինչի՞ չկա, դամաս մեկը մյուսին ինչ ասես ասում է։ Այդ ատելությունը 30 տարվա մեջ ծնեց, 30 տարի մարդիկ ստորացվել են ու նրանք կուրացել էին արդեն, ատելությունից կուրացել, միջնան Աշոտը չէ, նե, ամիկը որ ասենք Աշոտը տարագրվի, խթիրը ունի տարագրվի, տասնամյակով տարագրվի, ասի չէ, այն տարագրությունը ուրիշ բան է, այս հայնիկն է, այս հարցն ուրիշ է։ Հասարակ մարդիկ են, ատելությունը նրանց սպանել է, ատելությունը մարդուն սպանում է։ Այսինքն պետք է հանդուրժողականության մտնոլորտը լինի, սոցիալական որոշակի հավասարություն ստեղծվի, չպետք է լինի չքավորել եւ գերհարուստներ, ավելի շատ պետք է լինի միջին հավասարության երկիրը։ Մենք թշնամական էթնոսով շրջապատված երկիր ենք, մենք պետք է կարողանանք պայքարել, այսինքն մեկս մյուսին պետք է հարգենք, մեկս մյուսին պետք է վստահենք։ Մենք պետք է հասկանանք, որ ստեղ յուրաքանչյուրը ոնց որ զորաբանակի ջոկատի անդամ ենք, որովհետև թշնամական էտ 100 միլիոնանոց, 100 քիչ եմ ասում, 120 միլիոնանոց ցուցակական էթնոսով շրջապատված։ Չենսուն Թուրքիան, բա Ադրբեջան 10, բանդի, բան Իրանը 20 Թուրքիան, 10 միլիոն։ Ադրբեջան, բա Իրանը 20 միլիոն է։ Իրանը, Իրանը Ադրբեջանը դա պարզապես ավան։ Վերջ շրջապատված ենք։ Մեկին 20, ինչ 2 միլիոն ենք, մեկին 50 տարբերություն կա։ Այսինքն մենք պետք է շատ իրար վստահենք, շատ իրար հավասար լինենք, շատ իրար լավը ցանկանանք։ Այս մի սպան ժողովածել ունեմ, այդ մասին եմ գրել։ Այս ամբողջը բոլոր այն հավատացնելս հավաքում եմ, ուզում եմ կազմեմ գոյաբանական կոդին նախահայտերը։ Մենք բոլորս ի Հայաստան, ի Արցախ, ի Սփյուռք միավորվեցինք, բայց ո՞ն է ճանապարհը։ Եթե ասած հոգևոր Հայաստան կերտել, ի՞նչ կա առաջարկ։ Ձեզ նշանակել են Հայաստանի Հանրապետության վարչապետ, Հայաստանի Հանրապետության նախագահ, եւ ասում են դուք ծրագիր եք կայացնում։ Ես զոր գրող եմ, ես զոր մենք ուզում ենք գրող ուսել։ Պաշտպանության նախարար գրող է, դիվորցոս նախարար, եւ դրա համար ուստի փայլուն, եւ մեր պաշտպանության նախարարը դուք եք գործում։ Շատ գնես, եթե փայլուն լինեին, մենք այսօր հատուցապես պարփողական միջավայր չէինք հատական։ Այսինքն մենք հենց 90 թվականից մենք սխալ քայլեր իրար վրա եկել ենք։ Բայց հիշեմ, որ հաղթանակները ձեռք են բերել երիտասարդ պաշտպանության կազմակերպիչը Վազգեն Սարգսյանը։ Թե Վազգեն, այդ մնանք էլ Վազգեն Մամիկյանը ասում է, ես եմ, սա բան չանեմ, էլի, ինչ ոնց արդեն
չմանանանք որի ժամանակ ինչ եղա։ Մենք այսօր ունենք մի իրավիճակ, որը արդյունքա այն սկզբի վեկտորի, սա վեկտոր է, որ գալիս էր, այդ վեկտորի հետևանքն ասա։ Ոչ մեկը թող չասի, որ ասեք, այս ներկա պարտվականությունը երկնքից ընկավ, այս ներկա պարտվականությունը մեր մեջ աճել է, այս կապիտուլացիան մեր մեջ աճել է։ Փորձեմ ձեզ մի փոքր ընդհատել, ուրեմն մի այնպիսի հզոր պետություն, որ հիմա Եվրոպայի առաջատար պետությունն է, Գերմանիա, իրենք այժմ Պրուսիա են կոչվում, 1800-ականների սկզբին, երբ որ հերթական անգամ պարտություն են տվել Ֆրանսիայից, այսպես խելոք ուղերները ձեր նման, նույնպես հավաքվել են, մտածում են, որն է մեր փրկության ճանապարհը, հա, և երկու ճանապարհ ունենք, Ա. ռազմականացում, միլիտարիզացիա, Բ. զարգացում, և 50 տարի անց, երբ որ 1871 թվականին ռուսական բանակը ջախջախում է ֆրանսիական բանակին, և այդ ժամանակվա վարչապետ Օտո ֆոն Բիսմարկին հարցում, ինչը հաղթեց այս պատերազմում, ինքը պատասխանում է, որ այս պատերազմում հաղթեց պրուսացի ուսուցիչը։ Այսինքն ես մտածում եմ, որ հաճարեր բան ասել, ռազմականացումը մենք այս պահին վերջնականատես եղանք 5-րդ սենդի պատերազմը, որ Ադրբեջանը վայեց մեր դեմ։ 5-րդ սենդի պատերազմը նա հնարավոր չէր կարող վայել առանց մասնագետների։ Եվ դա հենց նշ ռազմականացումը, ռազմականացումը դա նաև ռազմական արդյունաբերությունն է, դա նաև ռազմական տնտեսությունն է, արագ տնտեսությունը շրջելու կարողությունն է։ Մեր նույն լեռնամետալուրգիական կոմբինատը, որքան հիշում եմ, պատերազմի ժամանակ արտադրել է երկրում յուրաքանչյուր երկու փամփուշտից մեկը, չորսից մեկը, այո, պարոն Հրաչապապին, բայց դա մեծ քանակ էր, չէ՞, ավելի մեծ քանակ, միանգամից թեքվել է դեպի ռազմական արտադրություն, ռազմական ռեսերի վրա, այսինքն մենք էլ պետք է, դա գիտության հետ է կապված, ռազմականացումը հենց առանց գիտության, հենց առանց կրթության չի լինի, ու իսկապես կրթության ուսուցումն իհարկե պետքն է, այն ինչ որ Սերժի ժամանակ է կատարվում, այն ասենք այն ռազմորկեքը, եսիմին չերը, այն չգիտեմ, այն եսիմին չը, դրանով իհարկե պետք է այս մակարդակը, հետևանքն էս էր լինի։ Երբ որ գիտնականը, երբ որ ես իմ ինչը դուրս են մղված, երբ որ մտածողը դուրս է մղված, ինձ առնվազն առավելություն երկու քաղաքապետ ասել ես ձեզ չեմ կարդալ, հասկանում ես, ամենը չեմ տալու, բայց երկու հոգիկ մեր քաղաքապետից ասել ես չեմ կարդալ, որովհետև իմ գրածը դա դրանց արժեքային համակարգի լրիվ ջախջախումն է, նրանք ուրիշ մարդ են, ուրիշ ձև են մտածված, այս մարդ ուրիշ բան ասում, չեն ուզում։ Այս այլընտրանքը գոնե չեն ուզում իմանալ, իսկ այլախոհ եմ էլ է, 30 տարի, չեն ուզում ես էլ իմանալ, իրանց համակարգին դեմ այլ, բայց սա սարսափելի է, չէ, որ նա նույնիսկ այլընտրանքը չեն ուսակացել, ու հետևանք դես պետք է լիներ։ Վերադառնալով մեր խոսքի սկզբին, ասեմ, որ ի մոտ գայթակղությունը մեծ է ձեզ ընդդիմախոսելու, բայց հաշվելով, որ ես հարցազրուցավարն եմ, ոչ թե ես ինձ հետ ոչ մեկը չի, բանը գրավոր չի կամ ընդդիմախոսի, գրավոր հենց այ արիականության հայկական արմատները պարսիկների պատերով եմ տվել, իրանք են, չի արիացի, ասում եմ բացատրեցեք, նայեք իրենք, ոչ մեկ, բայց իրենք համարում են, որ իրենք արիաց են, մարուք ու արիաց, ես իրենց ապացում են, որ իրենք արիական մշակույթի կրող են, արիականությունը հիմքը այստեղից է, արի բառը իրենք չեն կարողանում իրենց պարսկենով բացատրել, ասում ախ պետք, արին դարևապաշտություններ, արմատով, արև, արեգակ, արուսյակ, արփի, Արարատ, չէ, արևը դա տես քանիս ունենք, արևի, Արարատը աստվածների ապրելու տեղ, Արարատը, դա արիների, արի, Արարատ, դա այդ երկրամասի անունը, Արարատյան դաշտ, Արարատլեր, այդ երկրամասի տարածքը, արիներն այդ տեղից են, կարող է երկրամասի անունը, արին նաև քաշնը, լատես, բարին ինքը փաստորեն, արին բարի ա, էլի համարվել, չեն կարող բացատրել, իսկ կարող ես, հետո լրիվ ապել, բայց 50 հոգով, պրոֆեսորներով, բաներով, հետս իմ կոտրված ռուսերենով, ես սարսափելի վատ եմ ռուսերեն խոսում, ակցենտով, դե հայերեն ինձ լավ չեմ խոսում, էլի ինչ որ կսկտուր, սարսափելի վատ եմ ռուսերեն գրեմ ակցենտով, կոպիտ ակցենտով, ու համաձայնվում էր ստիպված բոլորը, որովհետև իրանք բացատրություն չունեն, մեր լեզվաբանական այս արիականությունը, մենակ հայերենով է բացատրվում, մեր մի նշանավոր հայրենակից Հրանտ Մաթևոսյանը ասում է, եթե մի ճրհեղեղից հետո
ես կկարողանա եւ այդ մաճը բռնել եւ աղորը բռնել եւ այդ հաց թխել եւ մնացած ամեն ինչ։ Հետեւով ձեր գործունեությանը հետեւում է որ դուք առավոտյան այգին եք մշակում, ձուկ եք բռնում, գրում եք, հիմա բանավիճում եք, այսինքն եթե Աստված միացել ներ ջրերը դուք կարողանաք այդ ամենը իրականացնել։ Ուզում հասկանալ ո՞րն է ձեր այսպես ասած կեսունակության նախնիկը եւ դուք արդյոք զուգակցելով ֆիզիկականը եւ մտավորը շահում եք թե կորցնում եք։ Շնորհակալություն Խաչիկյան ջան, բարդ հարց տվեցիր, ճիշտ ասեմ, ֆիզիկականը եւ հետասարդը դա եւ կատարում է դա ոգևորում է։ Հիմա իհարկե տարբեր նույնիսկ փնջով տարբեր ցավեր են այդտեղ, դա արդեն հոգնեցնում է, սարսափել հոգնեցնում է, բայց իմ ազատ խոսքի իրավունքը ես որ ունեմ ձեռք եմ բերել, ես ես իմ չարքաշ դառը կյանքով եմ ձեռք բերել, ես ոչ մեկից կախում չեմ ունեցել ու չունեմ, ես գիտեմ որ ես բահով եմ, մալով եմ, կամ ապրել ուրավինամ, եւ իմ խոսքի իրավունքի համար դու գիտես չէ՞ որ տնտեսագիտի մասնակցության հրաշալի մասնակցության պլանավիկ եմ ամբողջ խանապետ լոռու մարզից մենակ ես եմ տնտեսագիտական պլանավիկ որ ասում եք դոս հետ միջակայք կարող հասկացեք պլանային տնտեսություն պլանային տնտեսության դա կոչվում է իրաց ծրագրավորում է կիսալ պրատ է կոմպյուտերային ես եմ պլանավիկ եմ ժողովրդ պլանավոր տնտեսության պլանավորում որ ամբողջ ժողովրդական տնտեսությունն այն մշակույթը որ իր այդ կարող տեսնել շատ քիչ ժամանակ է մնացել ընդհանրը 3-4 օր դուք որպես պլանային տնտեսության մասնագետ ձեզ ասում եմ որ դուք համայնքապետն եք համայնքի ավականու անդամ տեսակը հիմա ձեր ծրագիրը ձեր պլանը այս Ալավերդու եւ դրա դեպքում ոչ մի Ալավերդի համայնքի բնակավայրը զարգացման կապված ուրեմն դա ես համայնքապետ չեմ էլ ցանկան բայց կամ խորհրդական լինեմ ասեմ որոշ բան խորհրդան ապակա համայնքապետ է նայ եթե նա եւս չեմ ու դա բարդ աշխատանք է լինի մարդկանց է շփումը իմը չի ուրեմն պարոն Խաչիկյան առաջ հերթին ես էլ եմ գտնում եմ մեր պղանձի արտադրությունը կենթանացնելն է առանց պղանձի չկա Ալավերդի առանց պղանձի արտադրության չկա Ալավերդի դա մեկ երկրորդով խոսում ենք զբոսաշրջության զարգացման մասին զբոսաշրջության զարգացումը պետք է դրվի գիտական հիմքերի վրա լրիվ տեղերում ուսումնասիրել գնենք սանային կամ հապա չգիտեն այսում քարն է այս ով ապրել է մեծ մարդիկ են ապրել մեծ գործեր են կատարել երկրորդ գյուղատնտեսությունը արդեն խոշորացված համայնք է դառնում գյուղատն այդ բոլոր հողերի պետք է հաշվարկը կատարի ինչ վարել է հողը այնի արխիվներում ունեն ո՞րն է վարելու հող ինչ են մշակել այնտեղ դա պետք է բերվի արվի որ այնտեղ արտադրվի գյուղատնտեսական եւ գյուղատնտեսական մթերքների վերամշակման արտադրություններ դրվի այստեղ որովհետեւ խոշոր կարտոֆիլի բանեն աճեցնում են պահեստեր սանային կան կոմունիկացիաները մեր օգտագործել ճանապար ավտոմայրուղին ա գնում երկաթից ա գնում ոչ մի 4 հա պահեստերը բան արտադրությունները 4 ախպեր ջան ուրեմն մենք ունենք ջրի խմելու ջրի պաշարներ լեռնային շրջաններ այդ խմելու ջուրը օրինակ խոսք օրինակ Վրաստան հասարակական Վրաստան մարմնի բան ջուր չկա այնի գոլա ջուր է խմ դա կարելի է արտահանել բայց կազմակերպած փով հազար բան կարելի է ինձ իմ բան ասեմ միչեմ այսօր ոչ մեկի Միրզան Աշոտին չի ասել այն ես առաջարկել եմ իրաց առաջարկել եմ որ գամ ձեզ օգնեմ պլաններ գծելու համար պլանավիկ եմ ժողովրդ տնտեսության պլանավոր գրող պոետ հա պակախոզիններ նույնիստեղ չեմ ասում հրաշալի սիրելի հերոստատիտով մենք ակյո գումարած 3 հերոստատիտով Բերակի մարդու ժողովեցին եւ մտածեմ որ շատ շատերի համար դա բացահայտում է շնորհիվ ակյո գումարած 3 հերոստատիտության եւ որպեսի շարունակվի այդ բացահայտումների շարքը ոչ միայն Աշոտ Միրզոյան այլ նաեւ այլոց ովքեր ապրում են ոչ միայն Ալավերդում այլ հարակից համայնքներում այլ նաեւ հարակից տարածաշրջաններում Հայաստանի ինչպես նաեւ մենք բնականաբար հյուրընկալ ենք նաեւ հյուրեր արտասահմանից կարող եք հետևել ակյո գումարած 3 ընկերության Facebook-յան եւ YouTube-յան ալիքներին շնորհակալություն հայտնենք այսքանով ես գիտեմ որ դուք մի բան աստեղծում կարդամ եթե կոեմի չափջես ամեն Հայաստանի մասին այդ ես լավ եմ կարդում բայց Հայաստանի մասին մի բան ասեմ
Արտասուքի երկիր իմ Հայաստան, շուն ու գելի համար ոտքի կոխան, լիրբ խնջույքում դարձրած մեղքի խորան, մխող սուքով համակ, մրմուր երկիր. Մուրդ սրտում սմքած իմ անբարբար ու հառնելուդ համար դերանքորով, լուրդ վերժիտ հույսով թերախորով ու հոգուդ մեջ մի մութ խրտին կասկած, թե հավուր է պատշաճ կյանքն ապրելուդ, ո մանկամիտ համար այրյած երկիր, որ մուրում ես այն շուրջ հազար տարի, օտարնեց սակայն անիրավունք։ Հայրը կարող շուտով խորվածի փառատոնն է, թերախորով բարդ է, շատ լավ հասկացավ, որ դա թերի խորովածն է, մեր հաղորդումը թերի մնաց, թերևս թերախորով մնաց, ես վստահ եմ, որ շուտով մենք կրկին անգամ ձեզ հյուրը կանենք։ Շուտով շատ ասելիք։ Հայրը, սիրե հերոսներ, շնորհակալություն, կհանդիպենք կրկին անգամ, անկյուն գումարած։ Շնորհակալություն, երեք հերոսներ, եթե որ բաց քննարկում հաղորդման շրջանակներ։